Այսինքն ոնց, մենք չխոսենք Ադրբեջանն ինչ է պահանջում, դուք լուռ ու մունջ նրա ուրիշ բառերով ներկայացնեք, ոնց որ այսօր խոսում են պայմանագիր, խաղաղության պայմանագրի մասին։ Նրանք խաղաղություն չեն բերում ժողովրդին։ Այն խաղաղություն թե պատերազմը, իրենք խաղաղություն եւ պատերազմ են դարձրել։ Նրանք անընդհատ խոսում են խաղաղության մասին, դրանով անընդհատ վառ են պահում վախը պատերազմի նկատմամբ եւ դրա համար հոգեբանական ճնշում, որ այ պատերազմը անընդհատ մեր Դամոկլեսի նման կախված է եւ մենք, եթե ուզում է այս Սյունիքի այս կտորը, պիտի տանք։ Եթե ուզում է Ջերմուկի այս կտորը, պիտի տանք։ Նրանց ասածը դա է, որ այ այս կտոր-կտոր պիտի տանք կկվի նման, որովհետև որ ինքն էր հենց կկվի հեքիաթը պատմում։ Նման պիտի տանք, որպեսզի մենք խաղաղություն ունենանք։ Ինքը էլի եմ կրկնում, խաղաղություն թե պատերազմ չի դրել ժողովրդի առաջ, խաղաղություն եւ պատերազմ է դրել։ Ինքը խաղաղության թուղթը այսպես թմբկահարում է, բայց դրա փոխարեն պատերազմի վախով կտոր-կտոր երկիրը հանձնում։ Իսկ դա իրենից իշխանություն է ուզում։ Դա անելու համար ինքը իշխանություն ունենա։ Իր դա Ադրբեջանի պահանջն է Թուրքիայի ավելի շուտ։